Այսօր խոսալու ենք սեղանածածկերի տեսակներից, բազմազանությունից եւ ճիշտ ընտրությունից։ Բարև ձեզ, ձեր հետ կրկին ես եմ Մոշնիկ այգեգործական ընկերության հիմնադիր տնօրեն Մուշեղ Թոքմաջյանը։ Նախ սկսենք ամենաբյուջետային տեսակից, որը համարվում է լամինացված։ Եկեք խոսենք LDSP-ի սեղանածածկերի թերություններից։ Դրանց հիմնականը այն է, որ ամեն դեպքում երկարաժամկետ ջրի հետ կոնտակտ ունենալուց այն ուռելու է։ Երկրորդ ամենամեծ թերությունը դա լվացարանի հետ հանգույցում ունենալու ենք նմանատիպ եզր եւ չենք կարող խուսափել չունենալուց։ Եւ երրորդ ամենամեծ թերությունը դա նրանց գեաձև կամ պեաձև խոհանոցների դեպքում հանգույցներն են, որոնք ամեն դեպքում լինելու են։ LDSP սեղանածածկերի հիմնական առավելությունն է շատ ամուր ծածկույթը, որը լամինացված է եւ շատ ամուր է, դժվար է վնասվում։ Երկրորդ ամենամեծ առավելություններից է նրա տեսակների, տեքստուրաների բազմազանությունը, փայտային տեքստուրաներ, քարային տեքստուրաներ, եւ շատ լայն կիրառվում է կահկագործության ոլորտում։ Բաժանորդագրվեք մեր YouTube ալիքին, Facebook-ին եւ Instagram-ին, որպեսզի բաց չթողեք ձեր հնարավորությունը ծանոթանալու կահկագործության ոլորտի նորություններին։